Սիրելի հեռուստատեսողներ, այսպահին խոսելու ենք անչափ կարևոր թեմայից՝ City of Smiles, ժպիտների քաղաք բարեգործական հիմնադրամի առհասարակ գործունեությունը կներկայացնենք, որովհետև այն գործում է տարիներ ի վեր և արդեն աջակցել է ավելի քան 400 շահառուի և մասնավորապես կխոսենք նաև հունիսի 4-ին կայանալի համերգից երեկոյան ժամը 7-ին Ալեքսանդր Սպենզյանի անվան օպերա և բալետի ազգային ակադեմիական թատրոնում Բարեկամություն Հայաստանի Պարարվեստի պետական համույթը կներկայացնի հետաքրքիր համերգային ծրագիր մասնակիցները հենց հիմա։ Մեր տաղավարում է Էսթեր Դեմիրճյանը, ժպիտների քաղաք հիմնադրամի գործադիր տնօրեն և Զոհրաբ Բակալյանը, Բարեկամություն պետական համույթի գերաշտական ղեկավարի օգնական։ Բարի Լույս, շնորհակալություն։ Բարի Լույս։ Եկել եք մեր տաղավար և Տիկին Դեմիրճյան, խնդրեմ ներկայացնենք հիմնադրամի ստեղծման պատմությունը շատ կարճ, բոլոր նրանց համար, ովքեր առաջին անգամ են միգուցել ըստ City of Smile-ի մասին։ Սիրով, City of Smile կամ ինչպես հայերեն ենք ասում ժպիտների քաղաք հիմնադրամը հիմնադրվել է 2014 թվականին մի խումբ բժիշկների ուռուցքաբանների եւ արյունաբանների կողմից փորձելով այդ ժամանակվա խնդիրներին որոշակի լուծումներ տալ, որոնք որ այն ժամանակ այն ուռուցքաբանության ոլորտում իհարկե բնականաբար իրենց եղած հնարավորությունների շրջանակներում և 2016 թվականից հենց City of Smile-ի աջակցությամբ և Harvard-ի Dana-Farber հիվանդանոց կլինիկայի հետ համագործակցության շնորհիվ ստեղծվեց սոցիալ հոգեբանական ծառայությունը, որը գործում է մինչ օրս, որի շնորհիվ և երեխաները և ընտանիքները ստանում են անվճար բնականաբար հոգեբանի ծառայություն, այսինքն բոլոր այն երեխաները, որոնք ունենում են քաղցկեղի ախտորոշում, բոլորս լավ գիտենք, որ ընտանիքները անցնում են բավականին ծանր հոգեբանական իրավիճակների միջև և պետք է մասնագիտական աջակցությունը։ Եվ 2016 թվականից City of Smile-ի աջակցությամբ ստեղծվեց այդ ծառայությունը, որը մինչ օրս գործում է։ Բնականաբար հիմնադրամը այն ժամանակ բավականին շատ զբաղվում էր նաև տպագրական գործունեությամբ, տեղեկատվական գործունեությամբ, այսինքն ընտանիքներին տրամադրելով բազմատեսակ տեղեկություններ կոնկրետ երեխաների իրավիճակի մասին։ Հետագայում իհարկե ավելի ընդլայնվեց գործունեությունը և այսօր հիմնադրամը հոգում է ամբողջությամբ Հայաստանում բուժվող քաղցկեղ ունեցող երեխաների և երիտասարդների բուժման ծախսերը, որը իր մեջ ներառում է բնականաբար ամբողջ սպեկտրը, որը որ պետությունը չի կարողանում փակել, այսինքն ցանկացած դեղ, ցանկացած հետազոտություն, որը այս կամ այն պատճառով պետ պատվերի մեջ կամ պետական վճարման շրջանակների մեջ չի արվում, արվում է հիմնադրամի միջոցներով, հիմնադրամի կողմից, որը մեզ թույլ է տալիս, որ որևէ ընտանիք այսօր նույնիսկ 1000 դրամ չծախսի իր երեխայի բուժման կարիքների համար։ Այսինքն այս հարցը իսպար փակված է։ Այո, շնորհիվ իհարկե նվիրատվությունների և բարի մարդկանց և մենք հույսով ենք, որ մենք այդպես էլ պիտի շարունակենք, որովհետև քաղցկեղ բակվականին թանկարժեք է և մատչելի չէ նույնիսկ միջին եկամուտ ունեցող ընտանիքների համար։ Կարող ենք մոտավոր թիվ այսպես այս պահին հայտարարել, օրինակ մեկ երեխայի կամ երիտասարդի, որովհետև հիմնադրամը օգնում է քաղցկեղով հիվանդ ոչ միայն երեխաներին, այլ նաև մինչև 25 տարեկան երիտասարդներին, մեկ բուժումը որքան արժե։ Բուժումը իհարկե կախված է դիագնոզից, բարդությունից, ստադիայից, տարիքից, բայց միջինացված մենք մոտ 5 միլիոն դրամ ծախսում ենք յուրաքանչյուր երեխայի վրա 1 տարվա ընթացքում։ 1 տարվա ընթացքում, բայց բուժումը հնարավոր է տևի մի քիչ ավել կարող է եւ տևի, կարող է 2 տարի տևել, բայց կարող է 6-7 ամիս տևել նորից, դրամարի ես ասում եմ միջինացած։ Այո, մոտարապես այո, 400-ից 450, իհարկե ելեմ ասում սա միջինացված թվեր են, որտեղ երեխաներ ունենք կամ երիտասարդներ ունենք, որոնց վրա 2-3 միլիոն կարող է ամսական ծախսենք, իսկ մյուսների վրա 100-200 000, դա միջինացված է, ամսական կտրվածքով մենք սովորաբար 80-ից 100 երեխայի ենք աջակցում, իսկ ընդհանուր առմամբ մինչ օրս արդեն 400 շահառու ունենք։ Շատ լավ, բնականաբար մենք անպայման կխոսենք համերգից, պարզապես նախորդ տարի իսկապես շատ ծանր տարի էր, COVID-ով պայմանավորված, իդեպ նաև հետաքրքիր դեպքեր ունեցանք, որ COVID-ը խանգարեց բուժմանը, թե ոչ, երեխաները պաշտպանված են COVID-ից։ Դեպքեր ունեցանք COVID-ի, բայց փառք Աստծո որևէ խնդիր COVID-ի հետևանքային առումներով չունեցանք եւ բավականին զգուշ էինք եւ մաքսիմալ պահում էինք բոլոր պայմանները, որպեսզի եւ նաեւ պատերազմի ժամանակ բնականաբար բոլորը օգնում էին սահմանին կանգնած զինվորին եւ այն մարդկանց, որոնք կորցրել էին տունը։
Այստեղ երեխաների կարծը երեխաները կորցրեցին ուշադրությունը, որի կարիքը ամենաշատը նրանք ունեին։ Ինչ փուլում ենք հիմա, արդյոք իսկապես շատ օգնության կարիք ունենք ու ինչ միջոցառումներ եք նախատեսել, որովհետև բացի այս համերգը նաև ես նկատեցի, որ SMS ենք ստանում։ Ես այն 3 ստացա։ Ես հենց նոր ստացա մի քիչ առաջ, այո։ Ինձ շատ է։ 3 դիստանայք, բայց օքեյ։ Ինձ մի քիչ առաջ եկա, որ դա ենք քննարկում, այլ ինչ միջոցառումներ կան ու ինչպես կարող են օգնել։ Իրականում նախկինում բավականին շատ էին մեր միջոցառումները, բնականաբար COVID-ը, սահմանափակումները եւ այլն մի քիչ մեզ ոնց որ գցեցին այդ հիմնական ուղուց, բայց այս տարի չնայած բոլոր պատերազմի հետևանքների եւ այդ տրամադրությունների անկման եւ այլն հասկանում ենք, որ կյանքը շարունակվում է եւ իսկապես այս երեխաները սпасելու ժամանակ չունեն եւ մենք իսկապես չենք կարող նստել եւ սпасել մինչեւ որ մենք բոլոր խնդիրները լուծենք, նոր վերադառնանք իրենց, որովհետեւ նույնիսկ մեկ շաբաթ դեղի ուշացումը կարող է շատ ծանր հետևանք ունենալ։ Ճակատագրական։ Դրա համար մենք ոնց որ այդ պաուզայի կամ այդ դաթարի հնարավորությունը չունենք, մենք պիտի շարունակենք մեր աշխատանքը։ Այս ընթացքում բազմաթիվ փոքր եւ փոքր մեծ միջոցառումներ չեն կարել, կարծում եմ համերգը կլինի մեր առաջին մեծը այս տարվա ընթացքում։ Ունեցանք մի օր սրճարանում, Կրամզում, երբ մարդիկ այդ մի ամբողջ օրվա ընթացքում ինչքան գնացին այդ սրճարան, հասույթի որոշ մասը դրամադրվեց հիմնադրամին։ Կանանց միամսյակի առիթով հայկական արտադրող կոսմետիկա արտադրող ընկերություններ իրենց վաճառքից որոշակի հասույթ տրամադրեցին հիմնադրամին, գրքի Զանգակի հետ ունեցանք համագործակցություն, որտեղ նորից իրենց վաճառքից ինչ-որ, այսպես փոքրիկ բաներ ենք ունենում, բայց իհարկե ունենք մշտական համագործակցություններ, այսինքն որոշ նույն SAS խանութներում կա խմորեղեն, որտեղ վաճառվում է, ասեն որոշ խանութներում կան խմորեղեններ, որոշ ընկերություններ նույնպես ինչ-որ իրենց վաճառքից ինչ-որ հասույթ են մեզ տրամադրում։ Սոցիալական պատասխանատվություն ունի։ Բայց նաև կան մեր արկղերը, շատ տեղեր մարդիկ հանգանակության արկղերն են տեսնում շատ խանութներում, որտեղ նույնպես կարող են գցել գումար, եւ իհարկե կա մեր կայքի միջոցով նվիրատվության հնարավորությունը, որը մենք մաքսիմալ խրախուսում ենք, հատկապես բաժանորդագրությունը, այսինքն մարդը մեկ անգամ ընտրելով ամսական, չի գիտեմ, 2000, 5000, 10000 ըստ իր հնարավորությունների նշելով ամսական բաժանորդագրում կարող է դառնալ, այո, մշտական աջակիցը եւ կարծես չլարվել ամեն ամիս դրա մասի մտածելով։ Շատ լավ, Սորաբ Բակալյան, Բարեկամություն Պետական Համույթի Գրասական Ղեկավարի օգնականն է մեր թաղավարը, գներեք, որ ուղղակի ուզում ենք շատ մանրակրկիտ հասկանանք ամենի։ Սորաբ, խնդրեմ ներկայացնենք համերգային ծրագիրը, որը տեղի կունենա ամսի 4-ին, ինչպես նշեցինք, Օպերայի Բալետի ազգային ակադեմիական թատրոնի բեմում, երեկոյան ժամը 19-ին։ Նախ ուզում շնորհակալություն հայտնել հրավերի համար, շնորհակալություն Ժպիտների քաղաք հիմնադրամին, իդեմս տնօրեն Տիկին Դեմիրճյանին, համատեղ համագործակցության համար։ Ուզում եմ ասեմ, որ մեզ համար էլ մեծ պատիվ աջակցելու նման բարեգործական ծրագրով այս երեխաներին, ու Բարեկամություն Պետական Անսամբլը, իդեմս մեր գեղարվեստական ղեկավար ժողովրդական արտիստ Նորայր Մերաբյանի եւ տնօրեն Արթուր Դանելյանի շատ մեծ սիրով ընդունեցինք այս առաջարկը համատեղ, եւ կարծում եմ, որ այդ օրը պետք է տոն սարքենք այդ երեխաների համար, քանի որ ներկա են լինելու երեխաներից շատերը, եւ ուսան, որ սա առաջինը չլինի, շարունակական կլինի, եւ Բարեկամությունը եւս իր լուման ունի այս կունենա այս հիմնադրամի հետ կապված երեխաների առողջության համար։ Ասեմ, որ ծրագիրը լինելու է հիմնականում տոնական ծրագիր։ Սիրով սպասում ենք մեր հանդիսատեսին։ Մեր ժպիտներին բարելում Երևանում։ Բարելում ենք մեր բարեկամության ծրագիրը, ցանկը, որը որ տոնական ծրագիր է լինելու, այսինքն հայկական, իհարկե նաև լինելու է Սայատովա, Կոմիտաս։ Կիմանաս այդ օրը Արմեն ջան, ըստ այմ այնտեղ էս լինելու։ Այո, այնտեղ այդտեղ գներ, որտեվ ես ու Մանեն ենք վարելու այդ համերգը։ Իդե ողջ հասույթը, այո, ուղղելու է քաղցկեղ եւ արյան հիվանդություն ունեցող շահառուների բուժմանը, հա, բուժման ծախսերը հոգալուն։ Տոմսեր դեր կան։ Իհարկե։ Տոմսեր դեր կան, սիրելի հեռուստատեսողներ, այնպես որ եթե դեր պլաններ չունեք ամսի 4-ի համար եւ ուզում եք առաջինը շատ լավ երեկո անցկացնել մշակութային, երկրորդը օգնած լինել, ապա անպայման գնեք տոմսեր եւ եկեք այս համերգին։ Եվ նաեւ անպայման ուզում եմ խոսել խորհրդի նոր նախագահի մասին, ով նույնպես ելույթ կունենա այդ օրը,
Կարո՞ղ ենք այս պահին չակերտները բացել և նշենքով է։ Իհարկե, մարտից հիմնադրամի խորհրդի նախագահությունը իր վրա վերցրեց Բագրատ Սրբազան Գալստանյանը, Տավուշի թեմի առաջնորդը։ Իրականում, իհարկե, Բագրատ Սրբազանը շատ վաղուց կապ ունի քաղցկեղ ունեցող երեխաների հետ, եթե չեմ սխալվում դեռ 2014-15 թվականներից, դեռ երբ որ մի մասը մուրացանում էին, նա այցելում էր այդ երեխաներին, ինչ-որ ժամանակ կնքում էր, մկրտում էր, իրենց այդ ժամանակ էր անցկացնում, խոսում էր բնականաբար և ծնողների և երեխաների հետ, այսինքն կապը բավականին երկարաժամկետ է և բժիշկների հետ և երեխաների։ Աջակցություն բնականաբար։ Եվ իհարկե Բագրատ Սրբազանը նաև մեր խորհրդի անդամ էր, բայց հաշվի առնելով, որ սեպտեմբերի սկզբից մենք խորհրդի անդամի նախագահ չունեինք, այսպես ասած, բավականին և հետո իհարկե սկսվեց պատերազմ և այլն, և կարծես դա չէր առաջնային խնդիրը, ոչ բոլորիս համար այլ առաջնային խնդիրներ կար, այդպես մնաց հիմնադրամը առանց խորհրդի նախագահի, և արդեն մարտին խորհրդի անդամների քվեարկությամբ և մեծ ուրախությամբ, բնականաբար, և իր համաձայնությամբ, որի համար շատ շնորհակալ ենք, ինքը ստանձնեց խորհրդի նախագահի դերը, և ամսի 4-ին ուրբաթորը անպայման նայելի ելույթ կունենամ մեր երեխաների հետ միասին, և կարծում եմ ինքն էլ իմ երկու խոսքով նաև կպատմի իր անձնական զգացողությունները այդ դերի մասին։ Երեխաները բացի հանդիսատես լինելուց ինչ դերակատարում են ունենալու ամսի 4-ին։ Նրանք ուղղակի բեմ կբարձրանան, որպեսզի մարդիկ ևս մեկ անգամ տեսնեն հաղթահարած դեմքերը, տեսնեն այդ հաղթանակ ունեցած երեխաներին, որովհետև մենք իսկապես կարևորում ենք դա, որ գիտակցեն, որ դա դատավճիռ չէ, այսօր մոտ 70% բուժվում է, և հենց այդ երեխաները կլինեն այդ ապացույցը, որ քաղցկեղը բուժվելի է, հատկապես մանկական քաղցկեղը, որովհետև շատ ավելի բարձր են շանսերը բուժվելու, և յուրաքանչյուր մարդ, նաև ով որ կատարում է նվիրատվություն, կհասկանա, որ ինքը այդ հաղթանակի մի մասն է, այդ բեմում կանգնած երեխայի հաղթանակի մի մասնակիցը հենց այն մարդիկ են, որոնք որ կատարում են նվիրատվություններ հիմնադրամին։ Եվ այսօր քանի շահառու ունենք։ Ընդհանուր առմամբ մինչև օրս ունենք մոտ 400 շահառու, բայց իհարկե այդ 400-ից մի մասը արդեն բուժվել են, մի մասը ավարտել են բուժումը եւ այլն։ Ամսական կտրվածքով մենք յուրաքանչյուր ամիս ներկայացնում ենք հաշվետվություն, 80-ից 100 երեխային ստանում մեր աջակցությունը։ Իսկ ընդհանուր առմամբ քանի երեխա ունենք, որոնց մոտ ախտորոշված է քաղցկեղ ունենք։ Տարեկան սովորաբար ստատիստիկայով մոտ 100 երեխա ախտորոշվում է քաղցկեղ Հայաստանում եւ Արցախում, բայց մեր պարագայում, քանի որ մենք միայն երեխաները չեն, այլ նաեւ 18-ից 25, այդ թիվը մի քիչ ավելի բարձր է, եւ մենք երևի տարեկան ունենում ենք 120-ից 130 նոր շահառու, նոր գրանցվող երեխաներ, բայց դա շարունակական է բնականաբար։ Եթե նշենք նաև, որ Արցախից և Ջավախքից նույնպես կարող են անվճար բուժում ստանալ Հայաստանի Հանրապետությունը հիմնադրամի միջոցով։ Ունենք բավականին երեխաներ Արցախից իրականում, որոնք շատ ծանր ժամանակներ անցկացրեցին բնականաբար, ստիպված եղան գալ Հայաստան պատերազմի ընթացքում։ Իհարկե ունենք մտավախություն, որ կարող է և թիվը մեր տարեկան բարձրանալ, որովհետև հատկապես պատերազմի հետ կապված, որտեղ գիտենք, որ նաև ստրեսային և այդ իրավիճակները նույնպես նպաստում են մանկական քաղցկեղի առաջացմանը, հույս ունենք, որ չենք տեսնի այդ թվերի բարձրացումը, բայց այնուամենայնիվ ունենք մտավախություն։ Հուսանք իհարկե, որ չենք տեսնի, երբ որ խոսում ենք մեծահասակների մասին, չնայած կարող շատ վատ բան ասեմ, բայց միտեղ պատկերացնում ենք, որ միգուցե ոչ առողջ ապրելակերպի հետևանք է եւ այլն, իսկ երեխաների պարագայում մի քիչ անտրամաբանական հետևանք է, շատ անարդար։ Այո, որովհետև կան երեխաներ մի քանի ամսական նույնիսկ, այսինքն հասկանալի է, որ ինչ անառողջ ապրելակերպի մասն է խոսքը, տարբեր տարիքի երեխաներ ունենք բնականաբար, և էմոցիոնալ դժվարությունը անկեղծ ասեմ բոլոր տարիքների հետ տարբեր է, փոքրերի հետ մեկ տեսակ է, ավելի դեռահասների հետ ավելի ուրիշ խնդիրներ կա, այսինքն երբ որ երեխաները իրանք շատ լավ գիտակցում են ինչի միջով են անցնում, հա, յուրաքանչյուրը բավականին տարբեր կերպով է անցնում այդ փուլը, և մենք էլ իրանց հետ բնականաբար։
Շնորհակալ ենք, որ եկաք մեր տաղավար, շնորհակալություն եւ հիշեցնենք ուրբաթի երեկոյան ժամը 7-ին Ալեքսանդր Սպենզյանի համան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում Բարեկամություն Հայաստանի Պարարվեստի պետական համույթի համերգին Թոմսերից գոյացած ողջ գումարը փոխանցվելու է հիմնադրամին եւ օգնելու մեր բալիկներին ժպտալ։ Այնպես որ եկեք, գնեք Թոմսերը, վայելեք համերգը եւ մի քիչ էլ դուք օգնեք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք այսօրվա համար նախապատրաստել ենք այս կանալը։ Խաղաղություն եւ համբերություն բոլորիս։ Հանդիպեք։